Karekdük. Aha, yelkay poçur. Sarruza nurik er hatan. Ես միամսից ավել կան։ Այդ անը շոտ է գալիս։ Հա, դիտի։ Ոչ մոխ չի ճա, գրոցի գալի։ Ուդի փոքը ծա դիտի։ Հանբարձման ծաղկեպսակ, նախորդ
նախազգուշացնեմ, որ հանկարծ ափսոսանք չլինի մարդկանց մոտ, վայ, այսքան ծաղիկ են քաղել, ուրեմն այս համբարձման ծաղիկը գյուլուրման են, հա, ասում, կամ մենք ասում ենք խորոտ մորոտ, ձեր մոտ ինչպես են կոչում։ Գյուլուրման ոնց։ Խորոտ մորոտ։ Խորոտ։ Հա, խորոտ։ Հա, խորոտ, երևույթի խորոտ բառից է խորոտ, մեզ հա, մեզ մոտ ասում են սիրուն, այսինքն գեղեցիկ։ Հա, մեզ մոտ ասում են խորոտ։ Հա, ուրեմն խորոտը փաստացի աճում է արմատներով, դրա համար մենք հանգիստ պոկեցինք, քանի որ այդ բանը ինքը տարածվում է արմատներով, հա, ոչ կարող է նաև սերմերով էլ է տարածվում, բայց արմատով է ինքը տարածվում, գիտեմ որ այսինքն մեր պոկած արմատի տեղը հաջորդ կարող նորից ավելի ավելի շատ կլինի, կաչի, հիմա պատրաստվում ենք հուսել ծաղկեպսակը վերցրեցինք, ասենք ինչ-որ մի քանակի ծաղիկ, որպես ինքը մի քիչ գույն ունենա, գունավոր լինի, վերցնենք նաև այս միասամանագույն ծաղիկները, որոնք ինչքան ես գիտեմ մեր մոտ հլնելով սկսվում էլի, որտեղ ենք մենք գտնվում, Գեղարքունիքի մարզ Մարտունու ռայոն, Մարտունու շրջան, Գյուղծովին, ահա, Գեղարքունիքն է, այո, հիմա ես վերցրեցի մի փունջ ծաղիկ, հավասարեցրի, որ մի քիչ, ես չեմ ասում անպայման լրիվ հավասար, ուղղակի մի փոքր տեսքի բերենք, որպեսի նաև ինքը հարմար լինի հյուսել, դրեցինք խաչաձև, խաչաձև տարանք դեպի հետ, բերեցինք, ոլորեցինք եւ իշ այդ ցողունը միացրեցինք մնացած ցողունային, բույսի պես կարաս հիմի արդեն, հա, հիմա նույն բանը կատարում ենք անընդհատ, հա, ես էլ ինչն է խատուտիկը, չնայած խատուտիկը շուտ է թորոմում, բայց համենայն դեպս փորձենք հիմա ինքն էլ ծաղիկ, ահա, դրեցինք եւ հյուսում ենք նույն կերպ, եւ ամբողջ սրակը հյուսում է այդպես, այսինքն ուրեմն վերցրեցինք երկրորդ փունջը փոքր, իդեպ ասեմ, որ պետք է սա լինի ամուր, եթե ամուր չբերեցինք, չհետևեցինք, որ ամուր լինի, ինքը լրիվ կքանդվի, մի փոքր հեռավորության վրա, շատ փոքր դրեցինք, նույն շարժումը կատարելով, այսինքն տեսեք, այս արանքից բերեցինք եւ նորից ցողունը հավասարեցրեցինք մնացածին, եւ այսպես շարունակ, հիմա շարունակում ենք, Լիլիթն էլ է փորձում, մենք փոչերը երկար ենք քաղել, տեսեք որոնք կարճ են, իրենք չեն հասնում, հա, դուրս են գալիս, դրա համար էլ մենք ուշադրի ենք լինում, որ երկար փոչերով ծաղիկներ վերցնենք, տեսեք ինչ լավ երկար փոչեր ունեն, այնտեղ որտեղ լավ արև է եղել եւ պարարտող ծաղիկներ սիրուն աճել են երկար ծողունով, հիմա մենք միատելանենք որ Երևա, այդ տեսեք էս Երևացի հատված, այսպես ինքը հյուսվում է, այսի վերցրեցինք, խաչան, մի այս կողմին տերում ես ծաղիկները, ու այդ կողմից այսպես ենք, անցկացնում ենք արանքով, ես ես ճիշտը նայած ճիշտ է, հիմա բրնի բալես, բայց ցիկը բրնես, հա, այդ ճիշտն ուրեմն մի օբել է, հա, ճիշտ ես բրնել, հիմա էսի անցկացրուս վես մեր ձերքով, քո ձերքով այստեղից բրնի, ոլորի հետևի կողմից, բե այստեղ հավասարից, հիմա մյուսը, հա, լավ, հա, շատ հաստ է, չէ՞ չվերցնենք, ոչ փունջը շատ հաստ չվերցնենք, շատ հաստ պետք չէ, ինչ որ ակա դու ի՞նչ ես
ավրի մարջիրիս։ Այս հորետի մի ձյեցն ինձ հատկապես, ես ծայրնենից ես ասում եմ, ամենայն հավանագրումնությամ պեսի հենց կատվախոտն է։ Այդ կատուները, որ սրահոտ արնում էին, կալի սկսում են թավալվին։ Եսարի ման մեզ կալի։ Եսեք, եթե ես ամոր եմ անում, հետո ես կարող եմ կտրել։ Հա, ես երկրորդը պտի տացի։ Հիմա երկրորդը նույն ձևի պտի դնես։ Ես դնում է, հա։ Հա, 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 այն կտրում։ Բա դրա մար է ասում ոչերը շատ։ Իսկ սա դնեմ այստեղից, թե ստեղից։ Ստեղից, արդեն ինքը։ Քանի որ գեղարքունիկի մարզում գարունը երկար է տերում, ուշ է գալիս գարունն էլ ամառնել, օրինակ հիմա են մյուս տակ շրջաններում Հայաստանի, մյուս սարիներն էլ են աճել, բայց ստեղ մորոտը նոր, սկսում է արդեն բանանել, արդեն թառանել։ Ես որ պինդ են կարի, բալ ես ինկել ոնց է է պահում, ասեն թկեցինք, լավ պինդ արեցին։ Ստասում ես Սուսան ջան։ Հա, հելեն այս։ Ահա, տես, ահա, տես ինչ սիրուն ստասվեր, ծապես։ Լավ, արի, ես տերին է։ Եդի վիճակը, եդի դաժը մեն� վարչեին տալիս դասատուներին գնում էինք հատուկ սարերից, ծամ բերանից այս հրանց վիճատ, պարտամեց, կաղում բերում էին դասատուներին։ Բայց ինչ է վիճակ կոչում, որով հետև է ճամանակ, բացի նրանիս, որ տնից տում պտտվել գովք են արել նաև վիճակ են հանուկ։ Ես որ Ահա, այստեղ մենք միացվեցինք, կապեցինք թելով և եղավ շատ սիրուն։ Շատ գեղեցիք, իմ ուղակի։ Ես մեր ծաղկա մայժն է միատ ուղենք պալիս։ Լիլիչան, կիսկը։ Մազիքներ հա։ Ես կոմողի, դեմքով ես կոմարաս, դուպում են կցիսը։ Սարդարում ենք մենք Արուս տիկնիկին, համբարձման ծիսական կերպար է, Արուս նշանակում է հարսիկ, Սարդարեցինք, ծետինք մեր հուլունքները, էլով ունի։ Ելով ունի։ Եվ անել։ Ահա։ Ես էլ ակցի։ Ելի ուլունկա, զարդար ենք արուսիք։ Արի։ Արուս բելի արուս։ Ահա, տես սիսին ունացավ, գնանք գովքի։